Շատ լավ անցավ, մանավանդ այն հումորային մասը, որ սկզբում մտածում ես, լարված նստում ես, նայում ես, բայց այդ հումորային այդ լարվածությունից հանում է ու ինչ-որ ընկերական միջավայր է ստեղծվում հավասարը հավասարի հետ։ Ոչ միայն մենք տեսական մաս էինք սովորում, ուղղակի կարդում էին, մենք սովորում ենք, այլ նաև գործնական տեսնում էինք, և ինձ թվում է այդ ավելի կհեշտացնի ուսուցումը։ 4000 նորիկի դեպքում կարող էինք վաստակել այս տոմսը, 4200 կարծեմ ունեի։ Եթե նման ֆորս մաժորներ կամ արտակարգ իրավիճակներ լինեն, ես կկարողանամ հաղթանակով դուրս գալ դրանց մեջ։ Երբ որ քննատեկան բարձր է, դասանեմը տրամադրում են ուղիքներ քննատեկանի բարձր արդյունքի համար, բարձր առաջադիմության համար։ Ես ասացի, ես պետք է գնամ, ես ուզում եմ գնամ շփվեմ, կարևոր չի հաղթեմ, ուզում եմ շփվեմ։ Ու ես սկսեցի արդեն ավելի ոգևորված սովորել եւ հավաքեցի նուրիկներ։ Շատ լավ խաղեր, ամենակարևորը որ մեր գիտելիքն է ստուգում։ Հիմա այդ բոլոր գիտելիքները, որ ստացել եմ այստեղից, կարող եմ կիրառել իմ հաջորդ տարին, որպեսզի լավ սովորեն։ Այսպիսի ծրագրերը հնարավորություն են տալիս երեխաներին բացահայտել իրենց գիտելիքները եւ ճանաչվել եւ դառնալ հայտնի եւ ճանաչվել ոչ միայն դպրոցում, այլեւ դպրոցից դուրս եւ ինչու՞ չէ նաեւ երկրից դուրս։ Խոստանում եմ, որ հաջորդ տարի եմ լավ սովորելու։ Շնորհակալ եմ լավ սովորել եւ նորից մասնակցել այստեղ։ Շատ ուսուցողական է եւ իմացա, թե ինչպես կարելի է կյանքում կողմնորոշվել տարբեր իրավիճակներում։ Սիրում եմ մանատիպ մրցույթների, դասընթացների մասնակցել ուստ եւ դասանեմով միանգամից տեսա անվճար տոմսի մասին, ու քանի որ լավ եմ սովորում, միանգամից ձեռք բերեցի տոմսը։ Երբ որ տեսա, որ խաղ է դասանեմը նորից կազմակերպել, որոշեցի հավայման մասնակցել։ Հաջորդ տարին նույնպես լավ եմ սովորելու, որ նորից կրկին հայտնվում եմ այստեղ։